Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սույն թվականի հուլիսի 9-ին ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչության նիստերի դահլիճում ԼՂ ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը հանդիպեց ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչության անձնակազմի հետ։ Հանդիպման սկզբում ԼՂ ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Մղթար Գրիգորյանը հրապարակեց ոստիկանության պետի սույն թվականի հուլիսի 9-ի հրամանները, համաձայն որոնց ԼՂ ոստիկանության քրեական հետախուզության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վազգեն Զաքարյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից և գրանցվել ոստիկանության կադրերի ռեզերվում, իսկ ոստիկանության փոխգնդապետ Սամվել Շահրամանյանը նշանակվել է քրեական հետախուզության վարչության պետի պաշտոնին, ազատվելով ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչության պետի պաշտոնից։ Ոստիկանության պետի մեկ այլ հրամանով ոստիկանության փոխգնդապետ Աշոտ Հակոբջանյանը նշանակվել է ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչության պետի պաշտոնին, ազատվելով նույն վարչության քրեական հետախուզության վարչության պետի պաշտոնից։ Շնորհավորելով պատասխանատու պաշտոններում նշանակվելու արդիվ ԼՂ ոստիկանության պետը հույս հայտնեց, որ նրանք կամրապնդեն ոստիկանի մասնագիտական և բարոյական հատկանիշները, ուժերի գերլարումով կլծվեն հասարակության անվտանգ կեսագործներության ապահովման կարևոր գործին և իրենց քրտնաջան ծառայությամբ կնպաստեն ժողովրդավարական և իրավական պետականության ամրապնդմանը։ Այն եզակի անհատներին, ովքեր իրենց փորձում են տեսնել օրենքի շրջանակներից դուրս, անհրաժեշտ է օրենքով սահմանված ամենախստագույն կերպով ցուցադրել իրենց գործունեության սահմանները։ Չկան և չեն կարող լինել օրինազանցներ, ովքեր կարող են անպատիժ մնալ։ Ոստիկանության յուրաքանչյուր ծառայող պարտավոր է բարձր պահել ոստիկանի պատիվն ու բարի համբավը, անտարբեր չանցնել իրավախախտի կողքով։ Հատուկ կանգ առնելով տեղամասային տեսուչների գործունեությանը, ԼՂ ոստիկանության պետը հանձնարարեց բարի, հոգատար և սրտացավ վերաբերմունք ցուցաբերել քաղաքացու նկատմամբ, տիրապետել իրենց ամրակցված տեղամասի օպերատիվ իրավիճակին և նախականխել հնարավոր միջադեպերը։ Դուք եք պետության հայելի և ձեր գործունեությամբ է նաև քաղաքացին կարծիք կազմում մեր պետության մասին։ Մենք ազգով էինք մարտնջել արտաքին թշնամու դեմ ու փառքով պսակել մեր պայքարը, իսկ այժմ արդեն միասնաբար պարտավոր ենք պայքարել հանցավորության դեմ, եզրափակեց ԼՂ ոստիկանության պետը։ Թմրամիջոցների շրջանառության վերահսկման փորձն ունի ավելի քան 100 տարվա պատմություն։ Դեռևս 1909 թվականին Շանհայի այսպես կոչված Ափիոնի հանձնաժողովի մասնակիցները, որի աշխատանքներում ընդգրկված էր 13 երկիր, փորձել են ասիական երկրներից թմրանյութերի ներմուծման օղիների սահմանափակումներ գտնել։ 1987 թվականին դեկտեմբերի 7-ին Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեան որոշում է ընդունել հունիսի 26-ը նշել որպես թմրամիջոցների օգտագործման և դրանց ապօրինի շրջանառության դեմ պայքարի միջազգային օր։ Թմրամոլությունը այսօր էլ համարվում է 21-րդ դարի ամենալրջագույն մարտահրավերներից մեկը։ Պաշտոնական վիճակագրության համաձայն ամեն տարի ամբողջ աշխարհում շուրջ 210 միլիոն մարդ օգտագործում է արգելված թմրամիջոցներ, նրանցից գրեթե 200 հազարը մահանում է։ Թմրամիջոցների օգտագործումը և դրանց ապօրինի շրջանառությունը վտանգ է ներկայացնում ոչ միայն բնակչության առողջական վիճակի, այլև համընդհանուր կայունության և սոցիալ-տնտեսական զարգացման համար։ Բարեբախտաբար մեր հանրապետությունում թմրամիջոցներ գործածողների թիվը փոքր է, որը հիմնականում պայմանավորված է ինչպես մեր ժողովրդի հոգեկերտվածքով, այնպես էլ իրավապահ մարմինների նպատակամետ համապարփակ գործունեությամբ։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարը գտնում է ոստիկանության անմիջական հսկողության ներքո։ Մեր հաղորդաշարի ընթացքում խոստացել ենք հնարավորության սահմաններում ձեր ուշադրությանը և դատին ներկայացնել թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ կապված յուրաքանչյուր հանցադեպ, նպատակ հետապնդելով համընդհանուր պարսավակի ընդարկել միջոցով նախակախել դեպքերը։ Ու եթե մեզ հաջողվել է գոնե մեկին հետ պահել չարիքի ճիրաններում հայտնվելուց, ապա կարելի է նպատակը արդարացված համարել։ Օրեր առաջ մեր ստեղծագործական խումբը ահազանգով մեկնեց Մարտունու շրջանի Եմիշչյան գյուղ։ ԼՂ ոստիկանության քրական հետախուզության և ոստիկանության Մարտունու շրջանի ծառայողները վարչության և շրջբաժնի պետի գլխավորությամբ արդեն իսկ Եմիշչյան գյուղի բնակիչ Նիկոլայ Օրլովի առանձնատանն էին։ Յուրահատուկ անցյալ ունի մեր տեսանյութի 68-ամյա հերոսը։ 5 դատվածություն, սպանության, կողոպուտի, հրազեն կրելու և իհարկե թմրանյութերի ապօրինի շրջանառության համար։
Արդյունքում անազատության մեջ անցկացրած շուրջ 15 տարի։ Ասում է 1980-ական թվականներին Բաքվից տեղափոխվել և մշտական բնակությունը հաստատել Մարտունու շրջանում։ Մասնակցել է Արցախյան ազատամարտին, վիրավորվել և այժմ երկրորդ կարգի հաշմանդամը։ Ողջունել է մեր եղբայրական ազգի ներկայացուցչի նվիրվածության նման դրսևորումը, բայց ահա նրան հետագա գործողությունները առնվազն տարակուսանքի առիթ են տալիս։ Հատկանշական է, որ նույնիսկ ոստիկանների կողմից նրա առանձնատանը, ինչպես նաև Կից բանջարանոցում հայտնաբերված մեծ քանակությամբ թմրանյութ պարունակող բուսատեսակները արգրավելու ընթացքում էլ Նիկոլայը չխորշեց արտահայտելու ցանկալի բուսատեսակից ստիպված բաժանվելու համար իր խորին ափսոսանքը։ Բացի այդ, պարզվեց, որ մեր տեսանյութի թմրասեր հերոսը իր առանձնատանը պահում էր նաև ինքնաշեն ատրճանակ, մարտական նռնակներ և փամփուշտներ, թե որտեղից էր ձեռք բերել ու նրա ինչին էր պետք նման սպառազինությունը կպարզի նախաքնությունը, իսկ մենք ավելորդ չենք համարում մեր համերկրացիներին ևս մեկ անգամ հիշեցնել լղաքրեական օրեսգրքի 245-րդ հոդվածի դրույթները, համաձայն հոդվածի դիսպոզիցիայի ապօրինի կերպով հրազեն, բացի ողորկափող հրազենից և դրա փամփուշտներից, ռազմամթեր, ակոսափող հրազենի փամփուշտներ, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելը պատժվում է կալանքով առավելագույնը 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով, ու եթե նույն հոդվածի 2-րդ և 3-րդ մասերով նախատեսված արարք կատարելու համար օրենսդիրը նախատեսել է ավելի խիստ պատժամիջոց, ապա 5-րդ մասում հստակ ամրագրել է, որ նշված արարքաները կամովին հանձնած անձը ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե դրա գործողությունները այլ հանցակազմ չեն պարունակում։ Ցավոք մեր տեսանյութի հերոսը այսօր արդեն զրկված է օգտվելու օրենսդրի ընձեռած հնարավորությունից ու թմրամիջոցներ ապօրինի պատրաստելու և պահելու համար նախատեսված մեղադրանքից բացի ստիպված է նաև պատասխանատվության ենթարկվել ապօրինի ռազմամթերք պահելու համար։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը Բերձոր քաղաքի բնակիչ 1982 թվականին ծնված Վանիկ Ջալիբեկյանն է, ով երևի թե միամտորեն կարծում էր, որ փախուստի դիմելով կարող էր և չհայտնաբերվել ոստիկանների կողմից։ Սույն թվականի հունիսի 16-ին թմրանյութ պահելու կասկածանքով ոստիկանության Ստեփանակերտի քաղբարչության քրական հետախուզության բաժնի ծառայողները զնության էին ենթարկել Բերձոր քաղաքի բնակիչ 1982 թվականին ծնված Վանիկ Զալիբեկյանի վարած Միցուբիշի Պաջերո ավտոմեքենան, ու քանի որ ավտոմեքենայի վարորդը անձամբ էր արգելված բուսատեսակը թաքցրել ավտոմեքենայի սրահում, պատասխանատվությունից և պատժից խուսափելու համար որոշեց դիմել յուրահատուկ ճարպկության։ Գտնում էի Ստեփանակերտ քաղաքում իմ գործելով։ Կանգնած էի մեքենայի մեջ, նստած էի։ Ուզում էի ծխեի։ Ինչ? Մարիխուանա տեսակի թմրանյութ, այդ պահին ինձ մոտիկանում է քրեական հետախուզության աշխատակիցը։ Ներկայացավ, ճիշտ ասած, շփոթվեցի, հետո որ հասկացա ինչ է, խայտառը կլնելու, չլնելու համար դիմեցի փախուստի։ Աննկատ գործի դնելով մեքենայի շարժիչը սլացավ առաջ, ու նույնիսկ տաքսի ծառայություն իրականացվող ավտոմեքենային բախվելուց հետո էլ չթափվեց, այլ շարունակեց փախուստի ճանապարհը։ Կարելի է միայն ենթադրել, թե ինչպես կզարգանային դեպքերը, եթե ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչության և ճանապարհային ոստիկանության ծառայողները մայրաքաղաքի 10-րդ դպրոցի մոտակա ճանապարհին չհայտնաբերեին մեր տեսանյութի հնարամիտ հերոսին։ Վանիկ Զալիբեկյանը բերման ենթարկվեց ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչություն, որտեղ էլ հայտնի դարձավ, որ փախուստի ճանապարհին մեր հերոսը թմրանյութի պարունակությամբ լուցկու 2 տուփերը և տոպրակը պատահականորեն հասցրել էր դեն նետել մայրաքաղաքի Մաշտոց փողոցի թիվ 4 և Հեքիմյան փողոցի թիվ 10 շենքերի մոտակայքում։ Բարեբախտաբար պատահական անցորդների համար այն գտածո չդարձավ։ Նշանակված դատաքիմիական փորձակության արդյունքում պիտի պարզվեր, որ հայտնաբերված բուսազանգվածը հանդիսանում է 39 ու 33 գրամ քաշու մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Ըստ Վանիկ Զալիբեկյանի, անցյալ տարվա հուլիսին Բերձոր քաղաքի Հակարի գետի ափին հայտնաբերել էր կանեպ տեսակի թմրաբույսի 3 չորացած թուփ և որոշել օգտվել ընձեռված հնարավորությունից։
Անձնական գործածման համար խնամքով դրանք տեղավորել է պոլիէթիլինե տոպրակի մեջ և թաքցրել մոտակա տարածքում առկա քարերի տակ։ Փորձել եմ, տեսել եմ, որ շուր հատկություն ունի։ Այդ նույն վայրում, որտեղից որ գտել եմ, հենց այդտեղ էլ պահել եմ։ Բայց ընթացքում իջել եմ, երբ որ գործերից ազատ եմ եղել, օգտագործել եմ և զղջում եմ։ Կատարած արարքի համար Վանիկ Զալիբեկյանի մեղադրանք է առաջադրվել լղոքրական օրեսգրքի 268-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով։ Նրա նկատմամբ որպես խափանմամիջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեական գործի նախաքնությունն արդեն ավարտվել և ուղարկվել է լղը ընդհանուր իրավասության առաջին ասիանի դատարան։ Ըստ ոստիկանության քրեական հետախուզության ներկայացրած տեղեկատվության, ԿԱԿԱՉ կանեփ 2013 թվականի համալիր միջոցառման արդյունքներով հանրապետության տարածքում իհայտ է բերվել 1521.9 գրամ կանեփի և 0.85 գրամ ԿԱԿԱՉ-ի թմրանյութ պարունակող բուսատեսակի զանգված, ինչպես նաև 64 գրամ չորացված և անհրացված մարիխուանա տեսակի թմրանյութ։ Բացի այդ, արման միջոցով ոչնչացվել է 4672 կիլոգրամ վայրի աճած կանեփի բուսազանգված։ ԿԱԿԱՉ կանեփ 2013 համալիր միջոցառման շրջանակներում ոստիկանության քրեական հետախուզության վարչության, ոստիկանության Մարտակերտի Շահումյանի և Մարտունու շրջբաժիների ծառայողների կողմից բնակության շրջանում իրականացված բացատրական աշխատանքների շնորհիվ կամովին հանձնել են ԱԿՄ տիպի ինքնաձիգ և F1 տիպի նռնակ, ինչպես նաև 762 տրամաչափի 59 փամփուշ։ Իսկ ինչ է թմրամոլությունը։ Թմրանյութերից հոգեբանական կախվածության դեպքում մարդը դրանք ընդունելու ցանկություն է զգում, որպեսզի խուսափի անցանկալի վիճակից կամ բավարարվածություն զգա։ Ֆիզիկական կախվածության ժամանակ զարգանում է մի վիճակ, երբ թմրանյութի միայնույն չափը դառնում է անբավարար և պահանջվում է այն մեծացնել ցանկալի արդյունքի հասնելու համար։ Զանազանում են թմրանյութերի մի քանի խումբ՝ թմրեցնող, ցավազրկող, դեպրեսանտներ, նյարդային համակարգի խթանիչներ, կանեփ, պատրանքացին, ինհալանտներ։ Հարկ է նշել, որ մարդու հուզական վիճակի և վարքագծի վրա ազդող միջոցների օգտագործումն ունի բազում բացասական հետևանքներ, անմանրեազերծ ներարկիչների օգտագործումից առաջացած վնասվածքներ և հիվանդություններ, հիշողության թուլացում, խառնվածքի անկայունություն, մտավոր և ֆիզիկական ընդունակությունների նվազում, ընտանեկան, սոցիալական և մասնագիտական գործառույթները համարժեք կատարելու անկարողություն։ Հետազոտողներին հետաքրքրող գլխավոր հարցերից մեկն այն է, թե ինչու է մարդը սկսում ընդունել թմրանյութ և չի հրաժարվում դրանից նույնիսկ այն ժամանակ, երբ այն գործում է ի վնասիր է։ Պատճառները կարող են լինել սոցիալական պայմանները, մշակութային ավանդույթները, տնտեսական, ֆիզիոլոգիական հիմնախնդիրները։ Հետազոտողները պնդում են, որ թմրանյութի նկատմամբ հակում կարող է ձևավորել հետևյալ գործոնները՝ հակասոցիալական վարքագիծ վաղ հասակում, սոցիալականացում թմրամոլների ընտանիքում, անբարենպաստ սոցիալական միջավայրի ազդեցություն և անձնական բնութագրի։ Թմրամոլության դեմ պայքարում կարևոր միջազգային համաձայնագիրը թմրամիջոցների վերաբերյալ միասնական դաշնակիրն է, որն ընդունվել է 1961 թվականին։ Ստորագրող կողմերը պարտավորվել են սահմանափակել բժշկական և գիտական նպատակներով թմրամիջոցների օրինական արտադրությունը, վերամշակումը և տարածումը, վերացնել թմրանյութերի հումքի անօրինական արտադրությունները, պայքարել թմրանյութերի անօրինական պատրաստման և վաճառքի դեմ, համագործակցել հանուն դաշնագրի նպատակների իրագործման։ Ցավոք, թմրամոլություն կոչվող առատի դեմ մարդկությունը դեռևս համապատասխան դեղամիջոց դեռևս չի գտել։ Լղը ոստիկանությամբ պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը, բացի ծառայողական և մարտական պատրաստականության կատարելագործման ուղղությամբ իրականացվող աշխատանքներից, կարևորում է նաև անձնակազմի ֆիզիկական պատրաստությունը։ Ասվածի վկայությունն է վերջերս լղը ոստիկանության հավաքական թիմի փայելուն ելույթը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձուդո ըմբշամարտի մրցումներում։ Սույն թվականի հունիսի 26-ից 28 Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի Դինամո մարզադահլիճում կայացավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձյուդո ըմբշամարտի մրցումներ, որի մասնակցում էին ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողների ընդգրկմամբ 24 թիմեր։ Համար մարտերի արդյունքում լղը ոստիկանության հավաքականի ավակ, ոստիկանության ֆիզիկական պատրաստականության բաժանմունքի ավակ տեսուչ, ոստիկանության մայոր Ազատ Անդրյանը 73 կիլոգրամ քաշային կարգում նվաճեց հաղթանակի դափնին, միաժամանակ արժանանալով
Հայաստանի Հանրապետության ոստիկանության լավագույն ջյուդոիստ կոչմանը, իսկ ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության բարեկապահական ծառայության ոստիկան, ոստիկանության սերժանտ Վարդան Մնացականյանը 81 կիլոգրամ քաշային կարգում գրավեց 3-րդ մրցանակային հորիզոնականը։ Մրցանակակիրները պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ Հուսանք, որ մեր հավաքականների հաղթանակները շարունակական ընթաց կունենան, ու մեր տղաները ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև մարզական միջազգային հարթակներում կծածանեն մեր դրոշը։ Այժմ ձեզ ենք ներկայացնում Հանրապետությունում գրանցված հանցագործությունների, ճանապարհային տրանսպորտային պատահարների, ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների և կամավոր հազվադեպ զենք զինամթերքի վերաբերյալ հակիրճեր լուծականը։ 20 թվականի հունիսի 29-ից մինչև հուլիսի 6-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում գրանցվել է 2 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 2 քաղաքացի ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են բուժհաստատություններ։ Սույն թվականի հուլիսի 2-ին ժամը 15:50-ի սահմաններում Մայրաքաղաքի Տիգրան Մեծ փողոցի 26 տան դիմացի ճանապարհահատվածում իրար են բախվել Լևոն Ղարիբյանի վարած Opel Vectra B և Արթուր Փաշայանի վարած Lexus RX300 ավտոմեքենաները, որից հետո Opel Vectra B ավտոմեքենան բախվել է ճամփեզրին կայանված Արթուր Աղաջանյանին պատկանող Mitsubishi Pajero EO և Լիլիթ Հայրապետյանին պատկանող VAZ 2107 ավտոմեքենաներին, իսկ բախման հետևանքով առաջացած բեկորը վնասել է նույն ճանապարհահատվածում կայանված Տիգրան Տերտերյանին պատկանող Volkswagen Golf ավտոմեքենային։ Ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով Opel Vectra B ավտոմեքենայի վարորդ Լևոն Ղարիբյանը կրծքավանդակի և գլխի սալջարդ վնասվածքներով տեղափոխվել է հանրապետական բուժմիավորում։ Հուլիսի 4-ին ժամը 12-ի սահմաններում Ռուդոլֆ Գասպարյանը վարելով Հադրութի Հրշեջ փրկարար մասին պատկանող GAZ 53 Հրշեջ ավտոմեքենան Այգեստան Նորաշեն ավտոճանապարհի 5-րդ կիլոմետրին կողաշրջել է այն, ինչի հետևանքով Հադրութի շրջանային փրկարար բաժնի Հրշեջ փրկարար Արմեն Սևյանը ստացել է մարմնական վնասվածքներ։ Սույն թվականի հունիսի 29-ից մինչև հուլիսի 6-ն ընկած ժամանակահատվածում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 492 վարորդներ, որոնցից 24-ը անձնական վիճակում, 13-ը առանց վարորդական վկայականի տրանսպորտային միջոցներ վարելու, 53-ը սահմանված արագությունը գերազանցելու, իսկ մնացածը այլ կարգի խախտումների համար։ Ըստ ոստիկանության հերթապահ մասի օպերատիվ ամփոփագրերի հաղորդագրության, սույն թվականի հունիսի 29-ից մինչև հուլիսի 6-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 7, գողության 2, պաշտոնական կեղծիքի և յուրացման 4, գույքը դիտավորության ոչնչացնելու գողության օժանդակության, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու և դժբախտ պատահարի մեկական դեպք։ Կատարված օպերատիվ հետախուզական և քննչական աշխատանքների արդյունքում գողության 2 դեպքերից բացահայտվել է 1-ը։ Ոստիկանության կողմից բնակության շրջանում իրականացված բացատրական աշխատանքների շնորհիվ սույն թվականի հունիսի 29-ից մինչև հուլիսի 6-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ են կամավոր հանձնել AK-74 տիպի ինքնաձիգ, DDH տիպի և կարաբին տիպի մեկական հրացան, տարբեր տրամաչափի 1134 փամփուշտ։ Ուշադրություն, հետախուզվում են։ Հափշտակություն կատարելու համար ոստիկանության Շուշիի շրջբաժնի կողմից հետախուզվում են Հայաստանի Հանրապետության Հրազդան քաղաքի բնակիչ, 1978 թվականին ծնված, նախկինում 3 անգամ դատված Արսեն Վալերիի Մարտիրոսյանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Արմավիր քաղաքի բնակչուհի, 1987 թվականին ծնված Քրիստինե Շահենի Ներսեսյանը, ովքեր շատ դեպքերում ներկայանում են որպես ամուսիններ։ Արսեն Մարտիրոսյանի և Քրիստինե Ներսեսյանին գտնվելու վերաբերյալ որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 կամ 94-65 42 հեռախոսահամարներով։
Iar այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին. Եթերում նորից կհանդիպենք հաջորդ հինգշաբթի օր լրատվական ծրագրի առաջին թողարկումից հետո։ Բարին ընդ ձեզ.